Բար երեկո, սիրելի հեռուստադիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում առաքելություն հեռուստասրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, այսօր կանդրադառնանք հայ ժողովրդի գլխավոր առաջնորդներից Արցախի հերոս Հայաստանի Հանրապետության շտոկան կարատեի ֆեդերացիայի պատվավոր նախագահ, աստվածաբանության դոկտոր Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի մասին նկարահանված փաստավավերագրական ֆիլմին։ Հարգարժան լսարան, այսօր եզակի հնարավորություն ունենք ունկնդրելու և լսելու մեծ հայի անմնացորդ նվիրման մասին, իր ազգին և հայրենիքին։ Կփորձեմ սաղմ ժամանակում ներկայացնել նաև այն հայորդիններին, որոնց շնորհիվ և մեջամտությամբ լույս աշխարհ եկավ Սպիտակ խաչի պաշտպանը վերնագրով ֆիլմը։ Ֆիլմի նախագծի հեղինակն է և ռեժիսորը Մանանա Հակոբյանը։ Երաժշտության հեղինակը կոմպոզիտոր Արա Գևորգյանը, պրոդյուսերն է Էդգար Այվազյանը, դայրեկտորը Արման Սարգսյանը։ Հարգելիներս, քիչ հետո կսանոթացնեմ ձեզ իմ առաջին հյուրին։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին մեր տաղավարում են ուրեմն հատուկ հանձնարարություններով հայրապետական նվիրակ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը և մեր համայնքում արդեն բոլորիդ կողմից ճանաչված հասարակական քաղաքական գործիչ Հարութ Սասունյանը։ Բարի օր ձեզ, հարգելիներս։ Բարի ողջույն։ Շնորհակալություն ասեմ հայցում հրավերք ընդունելու համար և ուրախ եմ ձեզ տեսնելու այսօր մեր տաղավարի սիրելիներս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ ենք։ Շատ լավ։ Ուրախ եմ, որ լավ եք։ Հարգարժան Սրբազան, հարգարժան պարոն Սասունյան, այսօր ունեմ մի քանի հարցեր ոչ միայն ֆիլմի հետ կապված, որոնք որ հուշ կարևոր են մեր բոլորի համար այս օրերին, և վստահ եմ, որ ձեր պատասխանները ավելի կգոհտեպնդի մեր համայնքին, մեր հանրությանը, ողջ հայ ազգին։ Կարելի է։ Համեցեք։ Սրբազան հայր, առաջին հերթին ուզում էի խնդրել, որպեսի առաքելությունը բացատրեք հատուկ հանձնարարություններով հայրապետական նվիրակ այս պաշտոնի։ Գիտեք, այդպիսի պաշտոն մեր հայրականության մեջ եղել է Սիմյոն Երևանցի կաթողիկոսի ժամանակ, մոտ 250 տարի առաջ։ Հայրապետական նվիրակը հայրապետի լիազոր դեսպանն է, հատուկ հանձնարարությունը, որ կարող է հանդիպել բարձրաստիճան բոլոր մարդկանց հետ, նախագահ, վարչապետ, կրոնապետների հետ, երբ որ հայրապետը ունի մի խնդիր, մի հանձնարարական նվիրակը գնում և այդ հարցերի շուրջ քննարկումներ է ունենում, լուծումներ է գտնում և վերադառնում է։ Մինչև վերջերս հայությունը ազգային վտանգի, ազգային ցավի դեպքում միաբանվում էր։ Այսօր վտանգված է հայրենիքը, ազգը, բարվելակված է բանակը, ազգը սանտարբեր է դարձել, վերնախավը վախկոտը, ուժեղներին կծահարում են։ Գենս կարծես կտրվել է տիեզերքից։ Սրբազան, ինչպես ոգևորել և միավորել, միաբանել, ինչպես կրկին հայի գենը լիցքավորել տիեզերքից։ Շատ պարզ ձևով։ Մեր անունը ինչ է, հայ։ Այո։ Հայկ Նահապետի անունն ենք գրում։ Այո։ Հայկը ինչ արեց։ Բելին սպանեց։ Այսպես անգլերեն ասեմ, առաջի Անտիքրիստին, չար կայսրության հիմնադրին։ Եվ Սատանայի մեհյան էր կառուցում Բաբելոնի աշտարակ։ Ով իրեն սպանեց, հայկը, աշխարհը չարից ով ազատեց, Հայկ Նահապետը։ Այս Սատանան չի ների ոչ հայկին, ոչ էլ իր սերուններին, մեզ։ Ուրեմն Հայկը եղավ ով չարահաղթ, մնաց հավատարիմ Աստծուն։ Մենք էլ նույնը պետք է անենք։ Առաջի Աբգար թագավորը քրիստոնեություն ընդունեց, Նոյը այստեղ փրկվեց, Տրդատ թագավորը պաշտոնապես ընդունեց, առաջի քրիստոնյա ազգնք, որ մեզ Աստված մեծ պատիվ է տվել, չարը մեզ միջև էր չպիտի հետապնդի։ Բայց մենք չպիտի վախենանք, պիտի լինենք չարահաղթ, փոքրաթիվ, ինչպես Հայկը և 300 իր հարազատները 10,000-ից բանակը ջախջախեց, այս տարակելությունը պետք է անի Հայը։ Այո, մենք այսօր շատ ծանր պայմաններում ենք գտնվում, և մի շարք պետություններ մեր դեմ են, և ամբողջ աշխարհի կարծես դիվային ուժերն են մեր դեմ,
փոքր է մեր հայկական հոտը, բայց չպիտի վախենանք։ Մենք ունենք հայկով Աստվածը հաճո առաքելություն։ Ոչ մեկից, ոչ քանակից, ոչ իման չպիտի վախենանք։ Մենք պիտի մնանք ազնիվ, մաքուր եւ ամենակարևորը մեզ համար, թե ոգին պահենք, թե հավատքը եւ ամենակարևորը, պիտի ազգովի միաբան լինենք։ Հենց որ միաբանվում ենք, բոլոր խնդիրները լծում ենք։ Այ մենք դրա վրա պիտի աշխատենք, միաբանենք, մեծ փոքր, հին, նոր, այդպիսի բանը չկա, բոլորից պիտի միաբանենք։ Սա է մեր խնդիրը։ Հենց որ ազգը միաբանվեց, ամեն ինչ ավելի լավ ընթանալու։ Պարոն Սասունյան, ինչպես դառնանք հայք, ինչպես միաբանվենք։ Ուրեմն ես ասեմ, որ մենք ունենք երեք առաջնահերթություններ, որպեսզի փրկենք մեր ազգը։ Առաջին այն է, որ պետք է ունենանք հզոր բանակ, որտեղ երբ որ դգար ես, թույլ ես, ուրիշները, որ ավելի հզոր են, կարող են իրենց կամքը բարդացնել քո վրա, եւ դու բարդավոր ես անելու, ինչ որ իրենք ուզում են, ոչ թե ինչ որ դու ուզում ես։ Ուրեմն առաջինը հզոր բանակ։ Երկրորդը կարող եւ փորձարու ղեկավար, որտեւ եթե կարող եւ փորձարու ղեկավար չունենանք, ինչ ուրիշ ինչ բաներ ունենանք, այդի ոչ մի օգուտ չի դալու մեզ, վատնելու ենք մեր ռեսուրսները։ Այդ կարող փորձարու ղեկավարը կարող է ամեն ինչ ժամանակի ընթացքում թե բանակը վերագազմել եւ հզորացնել, թե երկիրը գայուն հիմքերի վրա տնել։ Եվ երրորդը, ինչպես Սրբազանը ասեց, շատ ճիշտ, որ մենք պետք է լինենք միապան։ Արդեն փուրմ ժողովուրդ ենք, եւ երբ որ բաժանենք աչի, ցախի, սևի, սպիտակի, հիների, նորերի, արդեն բան չմնար։ Որպեսզի կարողանանք թիմադրել մեր ավելի հուժգու դշնամիներին, պետք է բոլորս մի մարդու նման կողքի գանք, հավաքվենք, որպեսզի կարողանանք թիմադրել եւ հաղթանալ։ Հարգարժան Սրբազան, դուք ինձ համար այն գործիչներից եք, ով պայքարեց անհավատության աթեիզմի դեմ դեռ սովետական ժամանակ ընթացքից, երբ գործում էր ԿԳԲ-ի մուրճը։ Դուք այն հոգևոր առաջնորդն եք, որ կարողանում էիք իզեն հայ մարդ, անկախ դրան դավանանքից, սեռից, տարիքից, եւ ինքներդ զենք կրեցիք։ Ձեր էներգիայի բարամթերքի շնորհիվ եւ ռազմաքաղաքական էլիտային կապելով հոգևոր աուրային բեկում մտցրեցիք Արցախի ազատագրական պայքարում։ Դա ձեզ հաջողվեց 92 թվականին։ Ես վկան եմ, ինչը պետք անել այսօր կրկին բեկում մտցնելու համար։ Նույնը գործնական քայլը։ Նույնը պետք է անել։ Նայեք։ Եվ իհարկե կներեք պարոն Սասունյան դուք։ Ես խոսեմ, հետո պարոն Սասունյանը։ Նայեք, եթե մենք առաջի քրիստոնյա ազգն ենք, Աստված մեզանից բարոյականություն է սպասում, շատ կարևոր է։ Դա ի՞նչ է նշանակում։ Լինել մաքուր, ազնիվ, հավատքով եւ մեկս մյուսին հարգել, սիրել, միաբանվել։ Որտեղ միաբանություն, այնտեղ ասորտություն։ Ես միշտ դրա կոչն եմ արել։ Երբ որ կա այդ տեսակետից հոգևոր անվտանգություն, մարմնական անվտանգություն գալիս եւ լրացնում է։ Դա է մեզ պետք։ Այսօր մեկս մյուսին պիտի ուստ տանք, չպիտի ջլատված լինենք եւ հավատքը հզոր տիպանք։ Ցույց տանք, ասում, որ մենք առաջի քրիստոնյա ազգն ենք։ Դրա համար ամեն մի հայ ամեն օր մեկ րոպե պիտի ասի. Տեր Աստված, դու մեզ լեր պաշտպան ազգիս եւ հայրենիքիս։ Ամեն օր դա պիտի ասենք։ Խնդրենք, խնդրենք ամեն օր մեկ րոպե, ավել պետ չի։ Դա մեզ կմիաբանի, համասորտությունը կիջացնի, մեր հոգևոր դաշտը կապահովի, որից ֆիզիկականը որպես հետևանք կգա։ Բարդ բան չի անել։ Սիրել միմյանց, հարգել միմյանց, ինչպես մարդի դաշտում, ինգերենգերոջ համար կյանք է տալիս, կյանքն է փրկում։ Այսօր ճիշտը, ամեն օր փողոցում պատերազմ չկա, այն նույնը պետք է անենք իրար հանդեպ։ Մի բուր ազգ ենք մնացել, մի ընտանիք ենք փոքր։ Սա է պետք անել, մնացածը կլուծվի։ Ես դրա կոչտ եմ միշտ արել, ինձ համար նշանակություն չունի, կուսակցական ես, անկուսակցական ես, մկրտված ես, մկրտված չես, բոլորին մի տեղ էինք բերում, որպես ազգի զինվոր։
Այսօր պիտի լինենք եւ ազգի եւ աստծո զինվոր։ Վերջ։ Գրասասունյան հասարակական քաղաքական առումով ինչպես կարելի է համախմբել վերիշենք Արցախյան ազգագրական պայքարը։ Ամբողջ սփյուռքահայությունը ամեկ մարդու նման, ինչպես սրբազանն ասեց, միաբանվեց։ Եվ մենք տեսանք հաղթանակ, տեսանք փոքր երկիր քիչ գրեթե անկազմակերպ զինվորներով, որ հետագայում դարձավ բանակ, ծնկի բերեցին քաղաքի երկրին։ Այսօր տեսնում ես քաղաքական կամ հասարակական էլիտան սփյուռքի կարծես թե հանձ չի առնում, չի ուզում հանձն առնի նախաձեռնություններ, հա, հստակ գործնական նախաձեռնություններ։ Իբրև համայնքում հեղինակություն, ինչ եք կարծում այս օրերին ինչ պետք է անենք կամ ով ինչ պետք է անի։ Ուրեմն իմ կարծիքով, քանի որ բոլորս էլ մեծ գորուս գրեցինք եւ շատ հուսախապ եւ հուսահատ վիճակում ենք, պետք է այդ վիճակից նախ եւ առաջ դուրս գալ, վեճեր լինել անհույս, վեճեր հուսահատվել, որովհետեւ այնինչ որ մենք չենք սպասում, կարող է բադահել եւ նոր էջ բացվել մեր պատմության մեջ։ 30 տարի առաջ կամ մի քիչ ավելի առաջ, եթե ասեիր, որ մենք Արցախը ազատագրելու ենք, շատ անհնարին մի երազ էր տվում, բայց արեցինք։ Այդ ժամանակ մենք ավելի դժգար էինք, քան թե հիմա, որովհետեւ այդ ժամանակ, որ մենք բանակ չունեինք, կամավորներ կային միայն, հիմա ավելի ուժեղ ենք եւ ավելի կարող ենք ավելի ուժեղանալ, ինչպես քիչ առաջ ասացի։ Եթե մենք հուսահատվենք, արդեն ամեն ինչ վերջացած է։ Թշնամին ոչ մի բան անելիք չունի մեր թեմ։ Մենք արդեն անում ենք անիշ, որ թշնամին ուզում է, որ անեմ մեր թեմ։ Ուրեմն մեջ չէ հուսահատվել, պետք է շարնագել պայքարը։ Այո, ճիշտ է, որ հիմա իրավիճակը շատ բարդ է և ծավալի, բայց եթե աշխարհի պատմության նայենք, իրավիճակները երբեք հավիդյանս հավիդենից նույնը չեն մնում։ Միշտ մի անսպասել մի բան է պատահում, որ լրիվ փոխում է իրավիճակը։ Ուրեմն մենք պետք է մեր հույսը կոտրենք, պետք է մենք շարունակենք պայքարը, փորձենք հզորանալ, մեր երազը միշտ կանգուն պահենք եւ հետապնդենք մեր ազգային նպատակները։ Հարգելիներս, ձեր թույլատվությամբ անցնենք կարճ դադարից, երկրորդ բաժնի մեջ հենց այստեղից շարունակենք։ Հարգելիներս, կարճ դադար եթերում։ Հարգարժան լսարան, ովքեր որ նոր միացանում ես, հիշեցնեմ, որ այսօրվա առաքելության տաղավարում են հատուկ հանձնարարություններով հայրապետական նվիրակ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը եւ հասարակական քաղաքական գործիչ Հարութ Սասունյանը։ Եվ այսօրվա մեր հիմնական թեման է Սպիտակ խաչի պաշտպանը, ուրեմն ֆիլմի մասին, ինչպես նաեւ որտեղից ծնվեց այս ֆիլմը, եւ առհասարակ փորձում ենք վերհիշել թե անցյալը, թե փորձում ենք մի փոքր վերլուծել, թե ապագայում ինչ է սպասում եւ ինչ կարելի անել։ Հարգելիներ, շարունակենք մեր զրույցը։ Պարոն Սասունյան, պետք չէ հուսահատվենք, համաձայն եմ, ոչ մեկս էլ պետք չունենք հուսահատվելու։ Այ 80-ականների վերջին սրբազանը, երբ առաջնորդարանը արդեն կյանքի կոչվեց, ստեղծվեց, թեմա, այո, մենք թեմա, ուրեմն Ադրբեջանը 21-ին, երբ որ Արցախը մտցրեցին Ադրբեջանի կազմի մեջ, 9 տարի հետո Բաքվի իշխանությունը փակեց պատմական փառավոր Արցախի թեմը 30 թվականին, եւ մենք դա կարողացանք վերաբացել 1989 թվականին, գրեթե 60 տարի անց, հստակ գործողություններով նվիրյալ անհատների բացվեց թեմա։ Այո, ես հիշում եմ հստակ ձեր կողմից ցուցումներով այս Շուշի ազդագրումը նկատած կլինեն, հա, խաչերը բոլորի ուսերին, մեջքերին, թեկուս տեխնիկայով, որ մինչ օրս տեսնում եմ ծանր տեխնիկան խաչերով։
Հստակ գործողություններ էին, որոնք որ սիմվոլներն էին համախմբվան, այսպես ասեմ, հա։ Պարոն Սասունյան, գործնական ինչպեսի քայլեր կարելի է անել։ Ես հիշում եմ, բավականին վերջերս մենք ունեցանք հարցազրույց եւ ID քարտի մասին ասացիք, որ այդ տարբերակը, մի տարբերակը, որ կարող ենք համախմբել, այդ աշխատանքը տարիներ կուզի։ Բայց այսօր մենք այնպեսի վիճակի մեջ ենք, որ թե pedagogությունն է դրված հարցականի տակ, ուրեմն հարցականի տակ նժալի վրա, թե ինչու՞ չէ նաև մեր գոյությունը։ Իբրև սփյուռք, գործնական ինչպեսի քայլեր պետք է անենք, լավ։ Ըստ ձեզ ինչ եք տեսնում։ Ես հիշում եմ 50-ականներին, հիշում եմ 70-ականներին, հիշում եմ 80-ականներին, Արևմտյան Հայաստանի կամ Հայդատը լսելի դարձնելու համար հստակ որոշումներ էր կայացվում եւ հստակ գործնություններ էր ծավալվում, որից հետո որ ամբողջ միջան եւ մամուլը միջազգային ընտանիքի խոսում էր դրա մասին։ Այսօր ինչ պետք է անենք, այսօր չեք կարծում որ հենց այսօր է այն լուրջ քայլերի օրը, ժամանակը։ Այո, դժվար է, մենք մի վատ քիզ ունենք, որ միշտ շատ ուշ ենք արթնանում եւ ծերնարգում ինչ որ աշխատանքի, անինչ որ նախապես մենք խոսել ենք, որ սպյուրքը ամբողջ հավաքել, մի հարթակի տակ սպյուրքի խորհրդարան կազմել, դա պետք է մենք ունենայինք վաղուց, եւ եթե այսօր ունենայինք, լրիվ մեր իրավիճակը դարբեր կլիներ, քան ինչ որ հիմա, որտեղ հիմա 7 միլիոն հայություն սպյուրքում, 7 միլիոն անհատներ, հազարավոր գազմագերբություններ, ոչ մի դեղ այս մարդիկը միասին ոչ մի որոշում չեն արդնում, ամեն մեկը անչատ-անչատ որոշումներ հաջախել հակասական, ինչ որ շատ վատ է մեզ համար։ Եթե մենք միանանք, մեկ փրունս դառնանք, սպյուրք, Հայաստան եւ Արցախ, պետք կլինի շատ հզոր ուժ, որ ոչ մեկը չի համարձակվի մեր դեմ կանգնել։ Բայց դա ասելով չի լինի, պետք է որ գործնական քայլերով անել, պետք է նախ մենք ունենք արդեն Արցախի Հանրապետություն, ունենք Հայաստանի Հանրապետություն, ինչ որ ունենք այդ գազմագերբված իրավիճակ, բայց նույն գազմագերբված իրավիճակը չունենք սպիրկում։ Եթե սպիրկը հաջող ենք միացնել եւ այդ սպիրկի ղեկավարությունը միանա Հայաստանի եւ Արցախի ղեկավարության, այս երեք հատվածները միասին կներկայացնեն ամբողջ աշխարհի 10 միլիոն հայությունը եւ կարող են թե որոշումներ առնել եւ թե աշխատանքի բաժանումը դարել, թե ով որ կորզը օբիդանի որոշմաներ բերությունը կարող է անել, որոշմանը բաներ սպիրկը կարող է անել, ուրեմն էսի մի բան է, որ շատ ուշ են արդեն եւ որ կան արագ էսի իրակորզեն, այդքան ավելի օգտակար կլինի, ժամանակը մեր թեմ է աշխատում, բայց չէ որ այսպես ասենք, որ չի կարելի, չի կարելի, եթե չի կարելի ասես, արդեն թուն բաժար գնես, որ չի կարելի լինի։ Պետք է հավատաս քո ասածին, հավատաս քո հայրենիքին եւ Աստուծուն, որ ամեն ինչ կարելի է։ Միան կամպ պետք է, ջիկ պետք է, աշխատանք պետք է, մի քիչ ավելի նվազ խոսենք եւ մի քիչ ավելի կորզենք։ Եթե եւ անշուշտ ինչպես ասացի նախապես, շատ կարեւոր է կարող փորձարու ղեկավարություն ունենալ, թե Սպիրկում, թե Հայաստանում, թե Արցախում, եւ այդ կարող ղեկավարները միանան, միասին աշխատեն եւ ժողովուրդն իրենց նեցուկ կանգնի։ Սրբազան հայր քարորիա պատերազմը, որ կոչում են քարորիա, մենք տեսանք հոգեորականների, հատկապես երիտասարդությունը, որ զենք առավ ուսին, թե իրենց աղոթքով, թե իրենց երկով, թե իրենց հոգեորությամբ խրախուսեց այդ օրվա բանակին։ Այսօր ի՞նչն է պատճառը, հենց թեկուզ հոգեոր հայրերը, որ չեն խառնվում, հա, ասենց մեր լեզվով ասեք, ժողովրդային, այս քաղաքական այս անցու դարձին, գիտեմ, քաղաքական գործիչները թույլ չեն տալու, չեն ուզելու, վախենում են, բայց հոգեոր հայրերը առաջ դես մի բան ասեմ, դու գիտեք, որ եկեղեցին եւ եկեղեցականները իրանք քաղաքականությամբ ընդհանրապես չեն զբաղվում,
բայց պատրաստ են սատարելու ցանկացած քաղաքական գործին, ղեկավարին, նախագահին, վարչապետին, նախարարին։ Ինչ որ մենք միշտ դա արել ենք։ Ու գիտեք, որ հայ պատմության մեջ դարեր շարունակ ազատագրական շարժումները ծնվել են եկեղեցու ծոցից։ Եվ միշտ մենք կազմակերպել դա սատարել ենք։ Բայց ներքին քաղաքության մեջ մենք որոշել ենք դա, որ պետության եւ քաղաքական ուժերի գործն է, ոչ թե մեր։ Սա պետք է գիտենք Սրբազան։ Հոտը ոչնչացնում են, հոտը ոչնչանում են Սրբազան։ Հավանաբար եմ, դուք խոսում եք պարոն Սասունյանի հետ, ես կարծում եմ, որ լավ կլներ Մայր Հայաստանում վերլուծական մի կենտրոն լիներ, որը հազարական դեր տար Սփյուռքին։ Ամերիկա դուք սա եք անում, Ֆրանսիա հայր դուք սա, Ավստրալիա հայր դուք սա եք անում։ Սփյուռքից էլ ճշմարիտ խորհուրդներ գար դեպի Հայաստան, որ լավ կլինի այս ուղով գնանք այս ճյուղով, որտեղ իրանք Սփյուռքում ավելի լավ գիտեն կացությունը, հարաբերությունները իրանց քաղաքական վերնախավի վերաբերյալ։ Փող համակցված պիտի գործենք։ Է, ուր է այդ կենտրոնը, ուր է այդ վերլուծական կենտրոնը։ Սա ավելի մեծ միաբաներ, ինչպես պարոն Սասունյանն ասաց, համագործակցություն պիտի լինի Սփյուռք եւ Մայր Հայաստան։ Դե պետք է լինի փոխադարձ կապը, որ միասին ծրագրեր լուծենք մեկ կենտրոնից։ Գիտեք բանակը ոնց է, շտաբ ունես, հրահանգներ ես տալիս, այդ բանակը ժամացույցի պես աշխատում է։ Իսկ եթե բանակի մի մասը անկազմակերպ է, մյուսը հրահանգ չի ստանում, մյուսը ինքնագլուխ է գործում, արդյունքը գիտենք, տխուր է լինում։ Մենք այսօր այդ վիճակում ենք, ցավոք սրտի։ Ուրասական է, բոլորս գիտենք, որ Սփյուռքում ապրող հայության քանակը ավելի շատ է, քան երկրի ներսում, ու այդ պոտենցիալը չի օգտագործվում։ Բայց մի բան էլ ասեմ, ամենակարևորը, հա, հուսալքված ենք, շոկային վիճակում ենք գտնվում, մենք ժամանակ չունենք երկար մնալու այդ վիճակում, շուտ պետք է դուրս գանք, արդեն պետք է դուրս եկած լինենք, պետք է մտածենք այսօրը եւ վաղվա մասին, մենք իրանք չունենք շռայլելու ժամանակը, ճիշտ է ասում, ժամանակը մեր օգտին չի աշխատում, արդեն ժամանակն է գործենք, տեսնենք ինչ ենք անում, ուսուս ինչպես ենք տալիս, միացյալ որոշում ստեղծենք, օպոզիցիա, իշխանություն, պոզիցիա, ի՞նչ կապ ունի, միասին համախմբենք, էս քալերն անենք, որտեղ օրհոսական պահեր ենք ապրում, պիտի գործենք, ամեկս մեր հազարականը պիտի ստանանք, անենք, այս սրա մասին է խոսքը։ Բոլորը սպասում ենք, որ ռազմաքաղաքական մի շտաբ, այսպես ասեմ, պետք է տեղի ունենար մանավանդես օրերին, եւ կարճաժամկետ ու երկարաժամկետ ծրագրեր պետք է մշակվեր, ու ձեր ասած հրահանգները տրվեր բոլոր հայկական նզակներին եւ շուկան։ Եվ ես կարծում եմ, որ ճիշտը այն է, որ ամենածանր վիճակում, եթե դու գոտեպնդվում ես, հաղթանակը քոնն է։ Մարդ քնություն է տալիս։ Եթե կարողանում ես ցանագույն վիճակից դուրս գալ, ապրի եւ կեցի։ Եթե չես կարողանում դուրս գալ, շատ մեծ ապագա չունես։ Հիմա մեր քնությունն է այսօր, հայության քնությունն է, որ պետք է գոտեպնդվենք, մոռանանք հուսահատությունը, պետք է նայենք դեպի ապագան։ Այո, կյանքը կփոխվի այս կողմ, այն կողմ, հետո ալիքի պես է, չէ՞, լավ կլինի, վատ կլինի, լավ կլինի, վատ կլինի, բայց պետք է նպատակ դնես եւ դրան ծառայես, քարքարի պետք է դնես, այն ժամանակ հաջողություն կունենաս, ինչպես հրեաները 2600 տարի պետություն չունեին, ամեն տարի գալ տարի Երուսաղեմում երթվում էին, ստեղծեցին, է օրինակ ունենք։ Հրեաները կարողացան իրենց ազգի, թե Սփյուռքին, թե իրենց հոգևոր առաջնորդներին բոլորին համախմբել, միավորել, ստեղծել, առաջին հերթին բանակից սկսեցին, եթե չեմ սխալվում, հենց առաջին հերթին նաև բանակից։ Պարոն Սասունյան, առաջիկայում պետք է Սպիտակ խաչի պաշտպանը ֆիլմը լինի, տեղյակ եք ֆիլմից, ինչ արժեք ունի ձեզ ֆիլմը։ Ես բացառիկ առիթը ունեցել եմ նայելու այդ ֆիլմին, հոյակապ ֆիլմ է, և ես խորհուրդ կդայի, որ ամեն հայ ինչ-որ առիթ լինի, որ անպայման նայեն այդ ֆիլմին, ուրեմն այդ, երբ որ նայում ես ֆիլմը, քո հիշողությունը ետ է գնում այդ Բանձալի հաղթանակի օրերը, երբ որ ազատագրեցինք Շուշին, Արցախը, եւ նույն ժամանակ այսպես, երբ որ նայում ես, նաեւ հուզվում ես, տեսնելով թե ինչ ունենք հիմա, եւ բայց պետք է այդ հաղթական նկարագրիչը պետք է բահենք մեր մեջ, ինչպես որ հաճախ ասում են, եթե
ընկնում ես քայլելու ընթացքում, դա նորմալ է, բայց նաև նորմալ է, որ պետք է ոտքի կանգնես, վեր կանգնես եւ շարունակես քո քայլերը։ Մենք հիմա այդ չենք կարող սրբազանից զուր ասած, այդ ընկած վիճակի մեջ մնանք եւ անընդհատ ողբանք լանք, ասենք, ինչ պատահեց, ինչ անփախ ժողովուրդ ենք եւ այլն։ Դա մեզ չի օգնելու։ Պետք է մենք մեր ուժերը հավաքենք, միանանք, պատրաստվենք, որտեղ պատերազմը չի ավարտվել։ Կորցրեցինք շատ բան, բայց ամենը չենք կորցրել։ Մենք ապագայում, եթե պատրաստ լինենք, նոր առիթներ կունենանք վերակրավելու անիշ, որ կորցրել ենք։ Այդպես ովևէ բան աշխարհի պատմության մեջ հավիտյան չի մնում։ Թեպքեր պատահում են, անանգալ թեպքեր, և գացությունը փոխվում է։ Այդ թե որ գացությունը փոխվելու է, մենք դա վստահ ենք, որ փոխվելու է։ Բայց կարևորը հարցը, որ մենք մեզ պետք է հարցնենք, և որ գացությունը փոխվի, մենք այդ ժամանակ նախորոք պատրաստ ենք, որպեսզի այդ փոխված գացությունից գացությունը օգտագործել, որ մեզ ինվաստ մեզ մի բան անենք, օգտակար։ Եթե գացությունը փոխվի և դու անպատրաստ ես, դա լոգու չունի։ Թե պետք է գացությունը փոխվի, հարմար ժամանակին սպասենք, և թե մենք միջ այդ մենք մեզ պատրաստենք այդ հուսալի օրվա համար։ 100-ին 100 համաձայն եմ, պարոն Սասունյան։ Եթե 94 թվականին մեր հաղթանակից հետո, եթե մենք պատրաստ լինեինք դիվանագիտական ավելի լայն քայլեր անելու համար, մենք կվերհիշեինք նաև Գարտման գավառի հայության խնդիրը, որ նույն ժամանակ ընթացքում տեղահանվեցին բռնի կերպով, կդարձնեին խաղաքարտ, և այսօր այդ 100 հազարավոր մարդկանց ճակատագիրն են ինչ-որ մի ձևով, միգուցե ավելի հետաքրքիր լիներ թե Արցախի հարցը, թե այսօր մեր վիճակը, թե նաև այդ ընդհանրապես կորած ու մոռացված մեր հասարակական մեր քաղաքական էլիտայի կողմից ժողովրդի հարցն ու խնդիրը։ Սրբազան հայր, մեզ հուշում եմ, որ մնացել է մի քանի րոպե, պետք է այս բաժինն էլ ավարտենք։ Եթե հնարավորություն ունենայիք մաս կազմելու Հայաստանի մեր հայության կրթական ինստիտուտներում, կուզենայիք տեսնել կրթական օջախներում մարտարվեստի պարտադիր դասընթացներ։ Այսօր էլ է դա պարտադիր, ռազմարվեստը և մարտարվեստը։ Ամեն հայ պիտի լինի զինվոր, տղա թե աղջիկ, և հոգին պետք է կոփենք և մարմինը։ Ամեն մեկս կլինենք զինվոր, ինչպես Իսրայելը, բոլոր աղջիկները ծառայում են։ Այ դա պետք է դպրոցից սկսել։ Եվ ռազմարվեստը, և մարտարվեստները։ Պարոն Սասունյան, Սփյուռքում հայկական կազմակերպություններ կան հանձինս հոմենթմենի։ Այսօր երբ տեսնում եմ այս երիտասարդներին, հիմնականում բասկետբոլ են խաղում, բայց ավելի արևմտյան, հա, Բեյրութ, Սիրիա կամ Հայաստան, թեկուզ Արցախ, ավելի տարածված էր մարտարվեստը։ Կարելություններ կա այսօր բեկում մտցնելու, թեկուզ այդ մեր օջախներում մարտարվեստի զարգացման զարգ տալու գործում, օգտագործելով իհարկե ձեր հեղինակությունը։ Անշուշտ ունենք որոշ հայեր, որ սպավում են մարտարվեստով, բայց նրանց թիվը շատ փոքր է։ Պետք է այդ քաղաքապարախոսությունը դարձենք ամենտեղ և մեր երիտասարդությունը պատրաստենք, որովհետև, ինչպես ասացի, եթե պատրաստ չլինես, այդ բացալի առիթը, որ կա, գործնելու ես։ Նախքան այդ առիթը կա, պետք է, որ մենք պատրաստ լինենք, պետք է պատրաստենք մեր երիտասարդությունը։ Նախքան մարտարվեստ անելը, պետք է մենք մեր երիտասարդները պահենք որպես հայ, ասկայնասեր հայ, որտեվ եթե գորին հայություն են, այդ էլ օգուտ, ինչ էլ լինի իրենց մասնակերությունը։ Պետք է պահենք մեր ժողովուրդը Սփյուռքում, Հայաստանում, Արցախում, հզորանա մեր ասկային ոգին, մեր հայրենասիրությունը, և այդ երիտասարդներին պետք է դանք ամեն տեսակի մասնակիտական փորձեր, մարտարվեստ, ռազմարվեստ, կոմպյուտեր, որտեվ ոչ միայն զենքը կարևոր է, այլ ես կասեի, որ նաև կարևոր է մտային զենքը, մտային ուժը, որտեվ զենքն էլ անօգուտ է, եթե չես իմանար ոնց օգտագործել այդ զենքը։ Սա պետք է շատ խոհեմ, խելացի լինենք, լավ կազմակերպվենք,
նաև ունենանք այդ զենքը, որ կարևոր է, որպեսի կարողանանք այս ասկը չթողնենք, որ այսպես այսքան հազարավոր դարի գոյություն ունենալ է յետք, այդ ավելի մեր շուրջի հզոր թշնամիները միշտ փորձում են մեզ վերացնել, ինչպես որ արեցին ցեղասպանության դարիներին, հիմա էլ շարունակվում է ցեղասպանությունը. Մենք պետք է մենք մեզ պաշտպանենք, մենք մեզ փրկենք, որտեղ եթե մենք մեզ չպաշտպանենք, չփրկենք, օդարը չի գալու մեզ փրկելու, օդարը չի կարող ավելի հայասեր լինել, քան թե հենց հայերը. Ուրեմն այդ երկար դարիների, հարյուրամյակների սպասողական վիճակ, որ եվրոպացիները գալիս են, ամերիկան գալիս է, ռուսը գալիս է մեզ փրկելու, այդի հազար անգամ տեսենք, որ չի լինելու այդպիսի բան. Ամեն ժողովուրդ պետք է իր զինքը փրկի և վստահի իր ուժերի վրա, ոչ թե ինչ-որ թուրսի ուժերի վրա, որոնք միշտ քեզ տողնել են առանցին և մնալու ես թշնամիիդ եմ առանցին։ Այդպես հազարավոր դարի ես փորձը սովորել է հետ, պետք է որ այլևս սովորենք մի բան և փոխենք այդ կասությունը և մենք մեզ պաշտպանենք։ Հույս է մեզ ուրադնենք։ Սրբազան, մեզ հուշում եմ, որ պետք է ավարտենք իբրև այս բաժնի վերջաբան ձեր պատգամը, ձեր հոտին։ Պիտի գոտե պնդվենք, պիտի միաբանվենք և հավատքով նայենք դեպի ապագան, որևէտև մենք պիտի կերտենք, ուրիշից բան չպիտի սպասենք, պիտի անենք, մի քայլ պիտի անենք, ամեն մեկս, և լավ կլինի մեր ապագան։ Հարգելիներս, լսեցիք Սպիտակ Խաչի պաշտպանի խոսքը։ Անցնենք կարճ դադարի, որից հետո արդեն ձեզ կներկայացնեմ, կծանոթացնեմ ուրեմն ֆիլմի աշխատակազմին, փորձենք լուսաբանել, թե ինչ է տեղի ունենալու, ինչպես անցամտաղացումը այս ֆիլմի արտադրության հետ կապված և որտեղ ինչ ճանապարհներով պետք է անցնի ֆիլմը կարճ դադարի եթերում։ Հարգելիներս, շարունակում եմ այս պահին զրուցս, ուրեմն Սպիտակ Խաչի պաշտպանը փաստաբան վերակրան ֆիլմի ստեղծագործողներին, այս պահին մեր տաղավարումը ուրեմն հեղինակ և ռեժիսոր Մանանա Հակոբյանը և ֆիլմի դիրեկտոր Արմեն Սարգսյանը։ Բարի օր ձեզ, հարգելիներս, ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարեցիներս, շնորհակալություն ձեզ, որ այս տեսակի նախաձեռնություն եք ունեցել և հատկապես մեր մեծերից, Պարքև Սրբազանի մասին հետևյալ ֆիլմն է կյանքի կոչելը։ Փորձենք այսօր մի քիչ փակագծերը բացենք, խոսենք այս ֆիլմի մասին, հա՞։ Ինչպես մտահոգություն անցավ։ Թույլ տաք առաջինը ես խոսեմ։ Այո, հարկավոր է։ Կանեիք մի զգույշ։ Նախ շնորհակալ ենք եթերի համար, շատ հաճելի այստեղ գտնվելը։ Գիտեք, ֆիլմը երբ սկսեցինք, դա շատ մի հետաքրքիր հետարքի ձևով սկսվեց, քանի որ 2019 թվականին մենք Շուշիում Արցախի թեմի վերահաստատման 30-ամյակը տոնեցինք և Սփյուռքում ապրող գրեթե մեծամասնությամբ հայտնի և անվանի հայերը ներկա գտնվեցին այդ միջոցառմանը, կարծում եմ մենք տոնեցինք մեծ շուկով Շուշիում, եկել էին հանրահայտ երգիչներ, անվանի մարդիկ և այդ մի քանի օրերը երևի պատմական դարձան։ Եվ ճիշտ այդ պահին էր, որ մենք փորձեցինք Սրբազանին համոզել, որ գիտեք պետք է ֆիլմ սարքվի, որտեղ սա մի պատմություն է, որ պետք է մնա հիշողության մեջ, և մեխը դուք պետք է լինեք։ Սրբազան իհարկե չի սիրում այդ, երբ որ ասում են մեխը դու պետք է լինես, դու պետք է լինես, չէ, ասեց եթե ֆիլմ, ուրեմն թեմի վերաբերյալ։ Եվ մենք սկսեցինք մեր աշխատանքները, այսինքն սկսվեց մի քիչ ավելի ուշ, ոչ մեկին բանջար COVID պիտի լիներ, այսինքն COVID-ը սկսվեց, ամբողջը փակվեց, բայց մեր ֆիլմի ծրագիրը արդեն սկսված էր, այսինքն գործունեությունը սկսված էր, բայց մենք համառորեն
չկանգարանք եւ մեկնեցինք Արցախ։ Հետարքիր վերնագիր էր ընտրել, հետարքիր վերնագիր եք ընտրել Սպիտակ խաչի պաշտպանը։ Գիտեք, դա ամենահետաքրքիր պահն էր, երբ որ մենք ստեղծագործական խումբը բավական մեծ է, սցենարիստ, ռեժիսոր, օպերատոր եւ այլն, մենք նստել ենք եւ ասում ենք, ֆիլմի վերնագիրը ինչ պետք է լինի, որ բոլորին գրավի։ Եվ մեր տնորենը միանգամից էսպես Սպիտակ խաչի պաշտպանը, բոլորս էսպես սարեցինք եւ ասինք Արմեն, եւ դա եղավ Արմենի գաղափարը, որտեղ դա համընկավ ճիշտ, ինչու Սպիտակ խաչի պաշտպանը, դա կպատմի Արմենը։ Արմեն, ինչու Սպիտակ խաչի։ Գիտեք, անկեղծ ասած, դեռ փոքր ժամանակահատվածից է, երբ Արցախյան այդ գոյամարտերն էին գնում, միշտ կադրերի մեջ տպավորվել էր այդ Սպիտակ խաչի մեջ, թե ինչ էին մեր զինվորները այդ Սպիտակ խաչը, ու քանի որ տարիքով փոքր էի այդ ժամանակահատվածում, չէի պատկերացնում ինչի մասին է խոսքը։ Եվ երբ արդեն հանդիպեցինք մեր հերոսների հետ, ովքեր որ պատմում էին թեմի մասին, սրբազանի հետ անցած ուղու մասին, իմեջ վերահաստատվեց այդ Սպիտակ խաչի պաշտպանը Պարքև սրբազանի ներկայությամբ, այսինքն սրբազանի ներկայությունը այդ մեր Սպիտակ խաչը, որ տղաների մեջքին կար, իրենց հավատքը, աղոթքը, մեր եկեղեցու ուժը, այդ պաշտպանիչ օղակներ, ու տպավորությունը ասել էր, որ ուրիշ անուն միգուցե եւ չերել լինի, որ ընտրենք։ Եվ երևի թե այդ պատճառն է, որ միանգամից հենց մանանան ասած կարծիքներ ենք ասում, ինչ որ տարբերակներ, իմ կողմից հնչեց այդ տարբերակը, չի պատկերացնում, որ միանգամից այդպես կընդունվի։ Մեր սցենարիստի կողմից միանշանակ ասեցին, հա, հա, շատ գեղեցիկ անուն է ֆիլմին բնութագրող, եւ այդքանով հաստատվեց։ Արմեն Իմիջանյանը ասան, որ Շուշիի ազդագրման հենց ժամանակ դրանից առաջ էլ այդ խաչերը, որ կային, հենց սրբազանի գաղափարն է եղել, որ մեր տեխնիկայի, զինտեխնիկայի եւ մեր հայության մարտիկների վրա լինի այդ խաչը, տարանջատելու համար, տարանջատվելու համար թուրքերից, ոչ միայն որպես այն, նաեւ ռազմական, հա, իբրև տարանջատող։ Սիրելի ռուսատողներ, ուրեմն խնդրում եմ ձեր մոտ ֆիքսեք, ձեր մոտ գրանցեք, որ դեկտեմբերի 17-ին, ուրբաթ օրը, երեկոյան ժամը 6-ին, Գլենդելի Ալեքս թատրոն տեղի պետք է ունենա, ուրեմն ֆիլմի պրեզենտացիան, ֆիլմի ցուցադրումը առաջին անգամ։ Եվ հեռախոսի համարը գրեք 747-214-3696, այս համարով կարող եք, ուրեմն, տոմսակները ձեռք բերեք, եթե իհարկե մնա կարճը։ Այո, ունենք։ Ունեք, ուրեմն 747-214-3696, էկրանի վրա տեսնում եք, եւ ընթացքում մենք պարբերաբար կներկայացնենք ձեզ տեսահոլովակի տեսքով, ուրեմն, տվյալները։ Արմեն, ինչպես անցավ աշխատանքները, ինչպես հավաքեցիք թիմը։ Անկեղծ ասեմ, բավականին բարդ է ֆիլմի աշխատանքի, այդ ինդուստրիայի աշխատանքին։ Ֆիլմի մեկնարկը, ինչպես մանանան արդեն նշեց, 2019 թվականին տրվեց, երբ ներկայ ենք թեմի վերակազմավորման այդ միջոցառումների շարքին եւ մասնակից եղանք այդ միջոցառումներին, երբ հետ ենք վերադառնում մանանայի հետ Երևան, ճանապարհին խոսեցինք ֆիլմի ստեղծման մասին, մանանան ասեց, որ սրբազանին բազմիցս ասել եմ, բայց ինքը չի ուզում իր մասին նկարեմ։ Իսկ ցակումով հայերի ստեղծագործական խմբի հենց առանցքային դերակատարողը պետք է լինեն անձիկ։ Սրբազանին համոզեցինք, որ մենք նկարում ենք ոչ միայն ձեր մասին, այլ նկարում ենք ամբողջ թեմի պատմությունը, եւ թեմի պատմությունը, հա, ճիշտ ներկայացնելու կարիքը կար, սրբազանն էլ քաջ տեղյակ էր, որ ամբողջական մի վավերագրական ֆիլմ մինչեւ այսօր չէր արվել։ Կային ռեպորտաժներ պատրաստած, որոնք որ ինտերվյուներ, հարցազրույցներ մարդկանցից վերցրել էին, բայց ամբողջական ֆիլմ չկար։ Այստեղ մանանայի ջանքերով արդեն ստացվեց ձեռք բերել պայմանավորվածություն եւ կարողացանք առաջ շարժվել, բայց այդ ամբողջ ընթացքը բարդ էր, որովհետեւ, ինչպես գիտեք, 19 թվականի վերջից արդեն, հա, կովիդը թևածեց մեր կյանքում ու բավականին բարդություններ ստեղծեց։ 20 թվականի ընթացքում այդ հաղթահարելով այդ դժվարությունները, սահմանափակումները, կարողացանք ֆիլմը նկարահանել, եւ վերջապես ուզում ենք ցուցադրություն անել 20 թվականի հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին, բայց ինչպես գիտեք, սեպտեմբեր ամսին սկսվեց 44-օրյա պատերազմը, որ այդ ժամանակը հատվածում արդեն ֆիլմի մասին չենք մտածում, ինչպես բոլոր մեր հայրենակիցները, բոլորս լցված ենք վճռականությամբ օգնել հայրենիքին, լինել զինվորի կողքին, ամեն մեկը մի գործով,
Ու այս ֆիլմի ներկայացնելը կարելի ասել մի տեսակ մեր համար ավելի շատ պարտավորեցնող է այսօր դարձել եւ 6-7 ամիս հետո արդեն ուժ հավաքեցինք մեր մեջ այդ ապրումներից, այդ շոկից հետո հետ եկանք ու հասկացանք, որ ֆիլմը ոչ թե պետք է ներկայացնենք ուղղակի որպես արված աշխատանք հանդիսատեսի դատին հանձնելու համար, որ մշակույթի աշխարհում ընդունված պրեմիերաներ են անում, այլ հասկացանք, որ պետք է լայն մասշտաբներին ներկայացնել, հնարավորինս շատ մարդիկ տեղեկանան, թե այսօր Արցախում ինչ մշակույթ է ոտնահարվում, ինչ մեր մշակույթը, եկեղեցին, կրոնը, հավատքը, այսինքն այդ ամեն ինչը դրել են հարվածի տակ, ոտնակոխ են անում, մենք ունենք եկեղեցի դադիվանք, որի ստեղծման պատմությունը, ասենք, առաջի դարից է գալիս, որը եղել է մատուռ, որից հետո 9-րդ դարում արդեն որպես եկեղեցի կառուցվել է ու շարունակվում է դարերի ընթացքում։ Իսկ այսօր Թշնամին այդ ամեն ինչը ներկայացնում է, որ իր պատմական հողերն են, բայց մենք մեր պատմության մասին քիչ ենք խոսում։ Մենք խոսեցինք 44-օրյա պատերազմի մասին, հա, չանրադառնամ քաղաքական այդ հարթակին, բայց ասեմ, մենք մեր ստեղծագործական խմբում էլ բազմիցս քննարկել ենք ու երևի թե ամեն մի հայ մենք նույնպես մեր բացն ենք ունեցել այդ գործում, ու մենք մեր մշակույթի ոլորտով փորձում ենք նպաստել այդ գործի իրականացմանը, որ լայն հասարակություններ տեղեկանան իրական պատմությունը։ Իսկ չգիտեն այդ պատմությունը, տեղեկ չեն եւ կարիքը կա վերստին նորից ասելու։ Այսինքն եթե մենք չունենք արդյունք, մենք պետք է միանշանակ ավել աշխատենք, մինչեւ չունենանք ազատ, հզոր, անկախ հայրենիք։ Բրգին անգամ շնորհակալություն ձեզ, հարգելիներս, այս չափից ավելի կարևոր նախաձեռնության համար ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում հենց մեխել եք։ Thank you ձեզ։ Մանանա, պատմի ստեղծագործական թիմի մասին, ովքեր էին։ Ստեղծագործական թիմը բավական մեծ է, այսպես ասեմ, քանի որ նկարահանումները տեղի են ունեցել ոչ միայն Արցախում եւ Երևանում, այլ նաեւ Ֆրանսիայում մեկ նկարահանումներ ունեցանք, Միացյալ Նահանգներում նկարահանումներ ունեցանք եւ մի քանի դրվագ եղել են Երուսաղեմում։ Եվ գիտեք ինչն էր հետաքրքիր, որ խումբը գնալով մեծանում էր, այսինքն եւ ստեղծագործական խումբ Երևանում, Ֆրանսիայում, Ամերիկայում, պատկերացեք ինչքան մարդ է աշխատել եւ չենք հասցնում պարզապես մենք ունենայինք այդ կադրերը, բայց բարեբախտաբար իհարկե այս լարված վիճակ, անընդհատ գնալ գալ, պատկերացնում եք ամեն օր լինում էր դեպքեր, որ մենք օրվա մեջ Արցախ էինք գնում գալիս եւ հետ էինք վերադառնում, որովհետեւ պետք էր դա անել, մի մասը մնում էր, մի մասը գնում էր, իհարկե դա անմոռանալի օրեր էին։ Ինչ դարձ ստեղծագործական բանը էր։ Եվ կրվում էինք, եւ անուններ կա, ինչ ասնեք, ովքեր էին։ Ֆիլմի սցենարիստը, ես ուզում եմ բարձրաձայնել, կարի որ առանց ֆիլմի սցենարիստի ֆիլմը չէր կայանա, Ռուզաննա Հակոբյան, ֆիլմի գլխավոր տնօրենը Արմեն Սարգսյան, պրոդյուսեր Էդգար Այվազյան եւ ֆիլմի գլխավոր օպերատոր, որովհետեւ մի քանի օպերատորներ են աշխատել ֆիլմում, Հակոբ Կարանֆիլյան, այսինքն դա մի դա ամբողջական թիմներ, որ միշտ էր աշխատում, այսինքն մենք միշտ իրար հետ էինք եւ ճիշտ ասած ինձանից շատ էին նեղանում, որովհետեւ ես բոլորի վրա ջղայնանում էի, ոչ մի բանը, եթե իմ ուզածով չէր, նորից բան մենք անթադ կրվում էինք, Արմենի հետ անթադ կրվում էինք, Արմենը թողում գնում էր, ես խոշում էի այսպես, բայց իհարկե բոլորս գիտենք ինչի համար ենք դա անում, սա իրոք ստացվեց։ Ինձ թվում է հաջողվեց ֆիլմը, որովհետեւ ես ոչ միայն մենք ենք դա ասում, այսինքն մենք տվել ենք կինոգետներին, կինոքննադատներին, որպեսզի սխալներ շտկվեն, սա իմ դոկումենտալ վավերագրական երկրորդ լիամետրաժ ֆիլմն է, որպես դոկումենտալ, քանի որ մենք ունենք ծագումով հայր հաղորդաշար, դա ամբողջովին տարբերվում է ֆիլմ ասվածի։ Եվ ուզում եմ անպայման ներկայացնել, որ ֆիլմը ընդհանրապես քաղաքականացված չի, եւ ինչի որովհետեւ այսօր մի փոքր փոխված է մտածելակերպը մարդկանց, հին ու նոր են անում, որը որ բավականին ամբողջովին սխալ է, եւ մենք կոչ ենք անում այս ֆիլմում Սրբազանը մի հետաքրքիր խոսք ունի՝ միասնական լինելը։ Շատ գեղեցիկ է ասում Սրբազանը, եւ սա կարծում եմ, որ ճանապարհը դաս է եւ աճող սերնդին եւ բոլորին, որ պետք է մենք միասնական լինենք, մենք հավատքը չպիտի ոտնակոխանենք, մարդիկ արդեն պիտի սովորեն, եւ այս ֆիլմը կարծում եմ այա կոչադում, սայա։ Հարգելիներս, քաղաքականացված քաղաքականությունից պետք չի խուսափել, մեզ սխալ են բացատրում, մատաղ սերնդին սխալ են բացատրում, քաղաքականությունը երբ որ հին նոր այս ներազգային ցիերը մսրել են մեզ պարակվելու համար, դա քաղաքականություն չէ,
ընդհակառակ հենց ֆիլմը դա քաղաքականություն պետք է թելադրող լինի, հենց ֆիլմը դա քաղաքականություն ճշտողը պետք է լինի, դա մտած սերնդին մեջ են հստակ պատգամները դնողը պետք է լինի, քաղաքականությունը մենք պետք է ճշտենք մեր հարևանների հետ, դարձաշրջանում, ընդհանրապես մեծ բեմի վրա պետք չկա վախենալ քաղաքականությունից։ Բացարձակ վախենալ։ Ընդհակառակը 10 տված որ մեր յուրական շուրջ ստեղծագործողները այսօրվանից հետո սկսեն քաղաքական ֆիլմեր նկարահանեն, որպեսզի մենք մեր հարցը, հայդատը մենք աշխարհին կարողանանք ինչ որ մի ձևով լսելի դարձնել, տեսողը լսողական ուրեմն այսօրվա արդիական սարքավորումների միջոցով։ Մեզ հուշում են, որ մնացել է 2-3 րոպե, ինչ կուզենաք ավելացնեք։ Ես արագ ասեմ, որ պարզապես մշակույթը այսօր ոտնակող հարված է ամեն կողմից։ Ես ուզում եմ, որ մշակույթի միջոցով մենք կարողանանք ոտքի ելնենք, թե պարով, թե ֆիլմով, թե ամեն ինչով։ Պետք է տալ հնարավորություն մշակութային գործիչներին առաջ գնալու, չպիտի սահմանափակեն։ Խնդրում ավելացրու, եւ դու շատ լավ կավելացնես։ Մենք ասեմ փառք մեր զինվորներին, ու մասին մենք նկարեցինք ֆիլմ, ովքեր որ ֆիլմի առանցքային մասն են կազմում։ Այսօր մեր ազգը, մենք բոլորս կանք եւ գոյություն ունենք իրանց շնորհիվ։ Մեր զինվորի արժեքը մեր համար շատ բարձր է։ Եվ հոգեվորականները, ովքեր որ այդ զինվորների կողքին են, քաղաքացիներ, մարդիկ, տարբեր մասնագետներ, բայց մեր համար առաջինը այս պայդելությամբ մեր զինվորներն են, փառքով պատիվ իրենց։ Ինչքան ժամանակ պետք է տևի ֆիլմը։ 1 ժամ 10 րոպե։ 1 ժամ լիամետրաժ։ Ես վստահ եմ սրբազանի կողքը, ովքեր որ կանգնած է եղել, կամ արդեն պատկերացնում եմ, հա, մեր ազգի մեծերն են, մեր ազգի հեղինակություններն են, մեր ազգի լավերն են, ուժեղներն են, արդեն պատկերացում ունեմ այդպես։ Հավատացեք, դուք ասում եք, ես փշուշ եմ լինում, որտեվ իրոք պետք է, իհարկե մենք կներկասնենք հանդիսատեսի դատին, եկեք, դիտեք, ինչ ասեմ, ժողովուրդը թողան, տեսնեն ինչպես։ Ֆիլմը բավականին հուզիչ ֆիլմ է, ինքը դրական լիցքերով, դրական էմոցիաներով հագեցած, ուղղակի մի բարի պատմություն անցած ճանապարհ, որ մարդիկ կտեսնեն։ Չեմ ուզում շատ ճակերտներ բացել, գովել, հոգևորական, ով զինվոր է, և հոգևորական, և հայ։ Այդտեղ ամեն ինչ ասված է։ Ճանաչելով հանդերձ Հորիզոն հեռուստակայանի աշխատակիցներին, էությամբ, վստահորեն նաև իրենց անունից կարող եմ ասել, որ նմանատիպ ստեղծագործություններին զարգ տվեք, և մենք ձեր մեջքին կանգնացանք։ Ինչ հնարավոր է անելու ենք, որպեսզի բոլորս միասին հաղթահարենք այսօրվա այս ճգնաժամները, թեկուզ մշակույթի մեջ։ Եվ իմիջիայլոց բոլորը գիտեն, դա գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր երկիր այլ երկրի կամ այլ յուրաքանչյուր ազգ այլ ազգի հետ ծանոթանում է մշակույթով, հարաբերում է մշակույթով և մրցում է մշակույթով։ Մշակույթը մեր համար իբրև զենք պետք է այսուհետ օգտագործենք հարաբերվելու համար մեր հարևան ժողովուրդների և աշխարհին ցույց տալու համար մեր տեսակի, որակի, ուրեմն մակարդակի բարձրությունը։ Մի բառ ավելացնեմ, ես ուզում եմ ասեմ, որ նաև ֆիլմի ցուցադրումը պիտի լինի Ֆրանսիայում, Կանադայում և աստված առաջ Արգենտինայում, իր ետևի պիտի լինեն, որտեվ աշխարհում սրած բոլոր հայերը այսօր վախենում են, ճամփորդեն COVID-ի պատճառով, և մենք փորձում ենք, որ բոլորը ինֆորմացվեն, բոլորը տեսնեն, բոլորը ներկա լինեն մեզ հետ միասին։ Իսկ ձեզ մենք մաղթում ենք պարզապես անխափան եթեր, որ միշտ այսպես մեր կողք կլինեք և ուշ տաք մեզ։ Շնորհակալություն։ Ես ահա այսքանով փորձում ենք ավարտել այսօրվա մեր հագեցած ծրագիրը, խնդրում եմ ևս մեկ անգամ ուրեմն ֆիքսեք հեռախոսը համարը, օրը և ժամանակը էկրանի վրա դուք տեսնում եք պաստառին, և հուսով եմ, որ ձեզ բոլորին կտեսնենք այդ օրը, ուրեմն ուրբաթ օրը, երեկոյան ժամը 6-ին, դեկտեմբերի 17-ի Ալեքս կինո թատրոնում։ Մնացեք բարյավ, կհանդիպենք առաջիկայում նորություններով։Փաստավավերագրական ֆիլմ Արցախի թեմի առաջնորդ, Արցախի հերոս Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի մասին, որտեղ ներկայացվելու է մեծ հայի անմնացորդ նվիրումը իր ազգին։ Ներկայացվելու է նրա անցած ուղին, ձեռքբերումները, նրա հսկայական ծառայությունը, հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի վերազարթոնքի և հոգևոր արժեքների պահպանման գործում, ինչպես նաև նրա ունեցած մեծ դերակատարումը Արցախյան պատերազմում։ Շարժումը սկսվեց 88 թվականին
եւ ամիջապես 89 թվականի սկզբից բացվեց մեր պատմական թեմը։ Կարծես թե Աստված եկավ ասելու Արցախայությանը. Ես ձեզ հետ եմ, շարունակեք։ Ամեն ինչ ետ պիտի գա դեպի ձեզ։ Թեմը եկավ, հաղթանակն եկավ, պետականություն ստեղծեցինք եւ այս ամենը մենք միասին արել ենք համահայկական ջանքերով, արյունով, կամքով, նվիրումով։ Թող Աստված օրհնյալ պահի մեզ բոլորիս, ողջ հայությունը, անսասան պահի մեր հայրենիքը, բանակը, մեր հավատքը, մեր ավանդական ազգային արժեքները, մեզ էլ բոլորիս պարգևի, համազգային միասնություն, սեր և համերաշխություն, շարունակենք մեր այս նվիրական ազատագրական ճանապարհը, Աստծով, ամուր կամքով եւ անսասան հավատքով։ Սպիտակ խաչի պաշտպանը, ֆիլմ լեգենդի մասին։